Ողջույն, այսօր մենք նկարելու ենք բարեկենդանի հերոսներով։ Լինում է, չի լինում, մի մարդու կնիկ են։ Այդ մարդու կնիկ իրարժանանելիս չեն լինում։ Միշտ իրարը կրվում են։ Մարդը կնգան ասում հիմար, կնիկը մարդում։ Եվ անթատ կրվում է։ Մի օր են մարդը, լիքը եղու բրինձ է ասում, տանիս է մուշակի շայլակը, ուղացում է տում։ Կանի կտեսնի մեզ եղու բրինձը, դու կատաղում։ Որ է ես տաղի, դեղի թարսան կրսան։ Չո են ես կան եղու բրինձ արե։ Այդ կնիք, ինչ կելեղ, ինչ հարսանիք, կենթանի հումորի։ Այդպես կնիկը հանգստանում է տան պա։ Այլ կնիկը դուրս է գալին, նստում է դրանշ։ Վրազ, վրազ, աղջում։ Եդրվ է ճակատին, որ աղբեր, աղբեր, մի կայնի։ Պեկ են տանով դու չես։ Հա, ես եմ, այկ եմ տանով։ Ասում է, հա, քույր ջան, ես բարեկենդանը։ Մենք համար հոտ առաջ ենք, ես եղու բրինձը դինքան պահեցինք հերիք չէ։ Բա ես հենց դրա համար է եկել է, դեր տան տեղն էի մորացել, դե արի տար։ Մարդը շալակի են գնում, եղ ու բրինձը վերցնում և գնում։ Մարդը գալիս է, հա, չի մացար, բարեկենդանը եկավ, եղ ու բրինձը տարավ իրա։ Ինչ բարեկենդան, ինչ բան։ Եմ որ մի օր բերել է իրեն եղ ու բրինձը, եկավ տարավ։ Մարդը ձե նստում ընգնում մարդ։ Ինգնում բարեկենդանի հետևից։ Դու միջև կոծի ավարես մեկ, երկու, երեք, չորս, նա իր երկու կոծքով, մեկ երկու կանի։ Ավել ավադուցի մոտ թող ինձ մոտ, դու գնավ կոծքով։ Հետո պտտվում ետագա ես տեսնում ա ձինչ կա։ Պետում մարդը եղու բրինջը մարեկրիվանում, կնիկը մարդ են ջիվ։ Եվ բարեկենդան է տեսավ արվեց և ծիծաղեց։ Նատա, դու ինչ ես նկարում։ Մարդը։ Ես նկարում եմ բարեկենդան բոլոր հերոսներին։ Եսի ինձ յուղի հետ կերնում։ Եվը արելա լիզան։ Կարում են բոլորը պերպանելու։ Բաչե, դու ինչ ես նկարում։ Ես նկարում եմ բոլոր հերոսներին։ Դավիթ, դու ո՞ր հերոսին ես նկարում։ Դա ես նկարում։ Հասմիկ, դու ինչ ես նկարում։ Ավետ, ինչ ես նկարում։ Ես նկարում եմ մամա այս ապերին։ Արտուրիկ, դու ինչ ես նկարել։ Միքայել, դու կպատմես քո հերոսի մասին։ Ինչ։ Նարե, դու կասես ինչ ես նկարել։ Դավիթ, դու ինչ ես նկարում, Դավիթ։ Ես բարեկենդանա, ձե կնիկնում մար։ Արդեն սկսել են կրվելը։ Ես ծառերն են։ Լավ։
Thank you.